5-7 դասնին հոկտեմբեր 2017-ին Բրյուքսելի մեջ գտնվող Եվրոպայի խորհրդարանի սրային մեջ հայտարարի Եվրոպական Գրասենյակին գոմե գազմագերբված համակումարի բացման նիստին իր պատգամը ուղելով նորին սուրբոզություն դերդեր Արամ Արաչին Վեապար Հայրապետը խիստ դերբով կնատադեց Եվրոպայի մարդկային իրավանց դատարանի հապճեպ ու անարդար մոտեցումը Սիսի Գաթոյ Գոսարանի վերադարձի թադին կծով։ Արդարև 3 կետերե պաղգացած իր պատկամին սկիզբը նորի սերպությունը շեշտեց, որ հագարակ թուրք պետության զորեղ ու նույնիսկ սպառնացող հագաստեցության, ինչպես նաև գարկմը երկիրներու աշխարհաքաղաքական շահերը մեկնած վերաբաղության հայոց ազգանության ճանաչման գործընթացը կշարունակվի։ Երկրորդ գետին մեջ Վեապար Հայրապետը լայնորեն անդրադարձավ ցեհասպանության հադուցման հարցին, հիշելով միջազգային օրենքին դրամատրությունները այս գծով, անշեշտեց, թե ճանաչում գենթադրե նաև հադուցում, անհասար, որ ներկա Թուրքիան շարունակությունն է Օսմանյան գայսրության, հետևաբար ան չի գրնար ուրանալ հայոց ցեղասպանությունը և անդեսել հադուցումը։ Իր պատկամի երրորդ գետի մեջ Արամ Արաչին Գաթոյգոս ընդհանուրքի ձեռով ներգայացուց Մեծիդան Գիլիգյո Գաթոյգոսության բացած թադը թուրք պետության մոտ բանջելով Սիսի Գաթոյգոսարանի վերադարձը, աննախ հայտնեց, որ մի քանի դարիներ առաջ նամակ գրած է նախագահ Էրդողանին բանջելով Սիսի Գաթոյգոսարանի վերադարձը իր իրավադիրոջ Մեծիդան Գիլիգյո Գաթոյգոսության։ Իր նամակը համապատասխան մնալով Գաթոյգոսարանը Թուրքիո սահմանադրական դատարանի մոտ թադ բացած է։ Այս վերջինս մերժած է քննել թադը, ընդառաջելով Թուրքիո արտարատադության նախարարության թելադրանքին անհիմն իրավական հիմնավորումներով։ Հետևաբար ավելցուց Վեապար Հայրապետը ստիպված եղանք թիմելու Եվրոպայի մարդկային իրավունքներու դատարան, որպեսի մեկնելով իր սկզբունքներեն արդար լուծումը դա մեր թադին։ Ապա նորին սերպությունը ավելցուց մեծ եղավ մեր և մեր իրավական հանցնախումբին անակնկալը, երբ Եվրոպական թադարանին գոմե թադավորմը մերժեց ընդունիլ մեր թադին քննությունը հագարակ իրավական հանցնախումբին գոմե գադարված երգիցս թիմումնակրին։ Վեապար Հայրապետը իր զարմանքը հայտնեց ասելով. Ինչպես կլավ, որ միջազգային իրավակետներու ու Եվրոպական թադարանի մասնակետներուն գոմե պատրաստված ավելի քան 900 էջեր է պահգացած և բադմա իրավական լուրջ հիմնավորումներով ներգայացված տղտաձրարի ընդունելությունը մերժվի անհատ թադավորի գոմե։ Միջազգային թադաիրավական օրենքներու համաձայն թադավորը բարդավոր է լսել թադահայացը։ Արդ ինչպես կմերժվի նման խնդրանքը, ինչպես Եվրոպական թադարանը գթելատրե թադը հղել Թուրքիո թադարանները, քաչկիտնալով, որ հայերավոր թադավորներ, փաստապաններ, նույնիսկ սահմանադրական թադարանի պատգանող և Սիսի թադի իրավական հանցնախումբին պատգանող փաստապաններ փանդարգված են։ Մարդկային իրավունքներու չադակով Եվրոպական թադարանը ինչու ճշմարտութենեն ու արդարութենեն հերու գմնա, մերժելով նույնիսկ մեր թադինը ստանցումը։ Այս երևույթը ընդվզում կհառաջացնե հայ ժողովրդի մոտ, ինչպես նաև փոլորանոց, որոնք կհավատան ու կբայկարին արդարության ու մարդկային իրավանց համար։ Շարունակելով իր խիստ քննադատությունը Արամ Արաչին Գաթոյգոսը ասավ. Եվրոպա մարդկային իրավունքներու չերմ հավատացող համայնքն է։ Հետևաբար ան արդարությունը պետք է վեր նկատե բոլոր տեսակի աշխարհաքաղաքական նկատումները։ Նորի սրբությունը գոչ ուղեց վերադեսության ենթարկելու թադը և աբաշեշտեց. Մեր ժողովուրդը պիտի շարունակե իր պայքարը ի խնդիր արդարության և մենք պիտի հետապնդենք Սիսի Գաթոյգոսարանի թադը թե թրքական թադարաններում մոտ և թե եվրոպական թադարաններում։